yazısında zem müsaler bilgiye. Portudarikin ambal çıkıyor mu yasim kaçering dipana. Dipan dasteru darganis imat savor. Mıhtarian vartabedleri havakumen yerekhaner var. Sovor yatsmen yap ugarden diyenler. Hayrısı davinç aydmasın durdurets. Yes. Hantavar vetsi amicabes. Kınatsi hantivetsi aydvartabedin. Amicabes voru seçin var. Hemen kınutunlar gayin. Miçin kınutunlar gayin tabrılsın. Veçenlani veç amicabes katsin. Eskiz bir şat hort de gavinzi. Yes. Gatolye çem. Ndanikos. Rusovasyaganı. Aratilaganı. Yevye pek çeyi hantibazay disipan. Mi kani var latsiye ayında. Verçi bayt hayres yegav, yihbayres yegav. Akten sütçü var. Vardı ki megamiz antenem verç. Şat havnitsa sor aşka imroçumuz. Aydes. Ayd ağıtki yankız şat siretsi evkisi imroçumuz. Uremin dastevru dardan seyla zembiyena yev. Hima 35 dereceden böyle bir yutarsın diye tarihle dariye yegedim yapalken meç. Մխիթարյան միաբանությունը հայ ժողովրդի ինքնությունն ամփոփող եւ ներկայացնող հոգեվոր մշակութային ու կրթական բացառիկ կենտրոններից է, որ նաեւ համաշխարհային արժեք է համարվում։ Լուիս Հաղորդաշարի հյուրն է Վիեննայի Մխիթարյան միաբանության հոգեվոր հայր Պողոս Վարդապետ Կոճանյանը։ Մխիթարյան միաբանությունը արդեն ավելի քան 300 դարban բանություն է։ Հայեկեդները լավ ձանոտ են մեր բադմության, մեր գործունեության, ընդհանրապես նաև մտավորական մարդիկ բավական ձանություն ունին, բայց բարձ հասարակ ժողովուրդը շատ բան չի գիտեր բաց։ Անմարիս փորձեմ համարոտ ձևով ներկայացնել մեր բադմություն։ Ուրեմն, միապանությանս հիմնադիրն է Մխիթար Սևաստացի, կամ Մխիթար Ապայ։ Անուն արդեն հայտնի է, որ Մխիթար Ձնաձե Սեպաստիա 1676 թվական։ Գիտեք այդ ժամանակ ինչ վիճակ ուներ հայ ժողովուրդը, Հայաստան եւ զանազան Օսմանյան դաշտության եւ Բաշարգան Բեդության մեջ ցիրուցան եղած, մանավանդ շատ դխուր էր ուսումնական մասը, գիտություն չգար, դպրոցներ չգային եւ Մխիթար փոքր դարին շատ մեծ փապակ ուներ ուսանել։ Գազեմ 7-8-9 դարեգանին քանամ եգածը եւ իրեն գրել դարձալ սովետստացե։ Անգևերս ալիևս ուսուցի չէ ունեցած։ Ինչ որ սովերը աբակային լեզուներ իմաստասիրություն ասոզմանություն իր սեպական աշադանքով։ Մետք է ասել, որ իր բացարի կարողություններ ուներ, բազմաբիսի դաղարտեր ուներ եւ շատ մեծ աշխատասիրություն։ Ուրեմն դասի 4 տարեկանին Սեպաստիայի մեջ սուբնշան բակը գար, այնտեղ մտա, որ լավ ուսուցիչ մրցունի այնտեղ։ Թեև այդ դեսալի դե հուսահապ եղավ, բայց չկոնե կիրկեր գային, որ դրնար գարտա։ Եվ ինքը անընդհատ գարտա։ Դասյո տարեկաներ երբ Էշմիածնեն եպիսկոպոս մի եկավ, եւ ինքը լսեց, որ այդ եպիսկոպոսը զարգացած մարդ է։ Ամիջես ներգրավեցավ իրեն, որ ինձ որտես, որ սովորեմ։ Սիրով ասաց եպիսկոպոսը, միասին դարերեն Էշմիածի։ Դժվարաբար, բայց խոսքը չէ բահած, ավելի աշխատուցած է, առանց իրեն դաստան։ Հետո կացած է Սևան, այնտեղ բանկ գարնորեն, բանկի մեջ դեսած է բարի որոնավորներ գան, բայց ուսում չգա։ Ինքը շատ ձարավ ունի ուսման իրապես, եւ դիտագից էր, որ առանց ուսման հոգեվրագամը չի կարող, չի գրնար օգնել ժողովրդին։ Ուրեմն իր հոն եղած ժամանակ, Սևան եղած ժամանակ, իր ընկերները, աբակա ընկերները կպատմեն, որ շատ հուսահապ եղած, որ ոչ մի դեղ այդպես ուսում բան չգա, դպրոց չգա, բան չգա, եւ աստվածամոր նգարին առջև
աղը տածե որ ասված ժամեր ինչ ենեմ այս շղաբուրտին ինչպես օգնել արտարդա եւ հանգած ասված ժամեր երեւծած իրեն եւ շփոթած ասված ժամեր ինչ ինչ գուզես շփոթած լուսեւոր գուզեմ ինչ որ տուն գուզես թողլա լուսե ասված ժամեր այսպես բադում են գբադմեն իրեն գերները ուրեմն այդ դեսի դեն խանտաբարված արդեն հույս արած Եդո այդ միջոցին արդեն ինքը գմտած էր, որ պետք է նոր միավորություն, նոր բանկ հիմնե, որ երիտասարդները այնտեղ լավ ուսում ունենան, հետո կարողանան աշխին օգտակար դառնալ։ Բայց ինքը նախ գուզեր ինքը սովորի։ Ուրեմն գմտած է, որ Եվրոպա երկա, Հռոմ երկա, այնտեղ ուսան։ Հալեբի ջապով գերտա միջև Կիպրոս, Կիպրոս նավ մի դառներ, Հռոմ երկա լավ բայց գիվանտանա անգալիեր զիչեն ընդունիր ստիված գիվերտանա Սեբաստիանով այդ ժամանակ ուրեմն 21 տարեկան էր բնավորաբես ապերա գոծվի սուբնշան բանկի մեջ հետո նշանների ճամբորդները նորեն Հայաստան զանզան դեղեր երկու անգամ բոլիս կերտա մտածելով որ այնտեղ ավելի հայություն գա եւ ավելի մագարտակ պետք ունենալ, պետք ուսում ունենալ եվ այլն։ Այդ միջոցին նաև Հայաստան զանազան դեղեր, որ ճամփորդ է, գբդդի, գահանտիպի նաև մի քանի երիտասարդներու, որ իրեն համալիր գլան և իրեն կարող ուզեն միասին աշխատել։ Ուրեմն բոլիս որ կհասնի, այդ ժամանակ դժբախտաբար շատ քեշ վիճակ ուներ, բադիարքարան Բադյարքները գար ժամանակի մեջ մեկը մյուսը վար արնելով, գարվավության փող դալով, դրամ դալով, մեկը մյուսը վար արնելով իրենք դեղեր։ Այդպես գար ժամանակի մեջ շատ բադյարքեր եղած են։ Անգես զատ նաև ուրիշ հարցը կար, այդ ժամանակ ճիշտ Բորիս Գատուիլի և առաքյական կամ սորչական բաներ, խնդիրներ ստացան։ Եվ Մխիտարը հագարակ էր անոր, Մխիտարը ուսեր, որ մենք նույն ասկն ենք, նույն հավատք ունինք, պետք է որ իրար հետ միասին ընակ։ Եվ ինքը անխդիր ամեն եկեղեցի երտակ կարոզեր բադարակ էր։ Բայց երկու կողմնալ, թե Գատուիլի, թե Լուսորչյան կողմը, գային մոլերանտներ, որ լուսեն, մեկ կողմը լուսեն, որ աշխա հայ չէ, մեկ լուսեն, աշխա Գատուիլի չէ, Եվ ցնտունեցած էինք այդպես։ Վերջապես նույնիսկ իր հալածանքի ենթադրեցավ, բադյարքը գուզեր ինքը բռնել և ինչպես ուժեր աքսորել նույնիսկ։ Այդ իմացավ ինքը, բայց մի քանի ընկերներով 1701 թվականին, ասված ժամով սեպտեմբեր 8-ի ասումով Ձմիթյան Դոնին հավաքեց այդ ընկերները և իրենց խոսեցավ, ուրիշ հայ վարտեպներ սա աշելներ գարնեն, սորվեցին են, դիվերջ են գրբեն, որ իրենք երտան կարոզեն։ Ես այդպես չեմ ըներ, ես կուզնեմ, որ մենք միասին ըլակ և միաստապար աշխատին, գազմագերված աշխատանք անեք միասին։ Եվ անհամար ուր պետ է նոր վարկ մը հիմնեք, և այդ ուղությամ մեր ասկին օգտագարտել։ Եվ ուղագի իր պարերով ասեմ, Բանկը մի հիմնենք ի հոգևոր օգուտ և ի լուսավորություն ասկին մերով։ Ուրեմն մեր ասկին հոգևոր, օգտին և լուսավորության համար, այս է նպատակը։ Ուրեմն դա սոկի չապ խանտավարվին և որոշեն այդպես ընել։ Զանազան դեղը փնդրել է վերջը, առաջին գայանը գտնա Հունաստան, Մորիա թերագզին, Մետոն քաղաքը, որ Զովեզիդա քաղաքն էր։ Եվ այդ ժամանակ Վենետիկի Հանրապետության ենթակա էր այդ մեթոդ կարակը։ Վենետիկ այդ հանրապետություն ուներ այդ ժամանակ Զովեզիդայի զանազան դեղեր, ուր ինքը գայան բացած էր։ Գտիմեն այնտեղ և գտնվին, ուրեմն երկու տարի չփոխադրվին մեթոդ։ 12 տարի այնտեղ գմնա, զերոյեն սկսելով, միաբանությունը սկսեցի գազմագերվել, նոր սերունդ կուկա արևելքեն, Եվ արդեն ամեն ինչ նորմալ էր,
հանգարց բادرազմը վենդի հավելեցյան եւ ուսմանյան դաշտի միջև ամեն ինչ հանգարը արդեն քաղաքը բնակված էր Թուրքիայի միջտրավային քաղաքը մղիտար որոշեց իր աշակերտներին ով որ ազատ է հրդեն վենդիկ ամենը վերջ ինքը մնաց եւ ինքնալ դրած վենդիկ այդ ժամանակը որ Ջրբանի մեջ երկու երեք դրուշ եղան դե ուրիշ բան չէ ունեցած է դեմիաս դալ ուրեմն Վենետիկ հասնելը 1715-ին Վենետիկ դեռքան երկու դարի փորձեն խնդրեն դեղ մտքը դնել համար որ հաստատվին այնտեղ երկու դարի վերջապես իրենց դրբի սուրբ ղազար նոչված փոքր ղզիմը որ լքված բիջարի մեջ էր Որոշ նոտոկ եվանների համար չէ նախատեսված։ Նախաբես որոդներու դեղ եղած է, որ շքաղարտին հերու ընդան եւ վարանեն ուծներ։ Ուրեմն այդտեղ զերոյենը սկսելով, բոլոր ին զերոյենը սկսելով, ինչպես սի քանի մղորուշ կրբանը պախած կացած էր առանցվայի պանի։ Զերոյենը սկսելով մղիտարը սիդորեն գազմագերբել միապանությունը, Աջեն սախեն որոշում արներ գտնելով սին նորոգել շենքը եւ այլն եւ այլն Բեթեսել որ ինքը բազմագողմանի գարողություններ ուներ այդ ոչ իր գերներ ինքը ուրեմն ապայրներ թեգավարներ բանկին աշակերտներ ու ուսուցիչներ շենք շիրած ժամանակ ինքը ջարդարամետ էր աշխատող էր գործավոր էր ամեն ինչ մեգացի մեջ բացարի գարողություն Այդպես ուրեմն դարիներով ընթացքին կամաց-կամաց շինվի շենքը, շմգնտացագվի և նոր բաժիններ գավելնան և այլն, և ինքը մինչև իր մահը 1749 թվական ինք այն էր գմնում։ Այդ անգամ ճամփորդե միայն Ռոմ, որտեղ իր մասին կանկանները ռազեին, որ ասիգա ոչ կատուղիլի է, ոչ հայ է, այդպես այդպես խտին էր, ուրեմն հրոմ գերտավ, որ ասի որ ինչ է իր ուզած, ինչ է ինքը, և շատ մեծ պրովեստով զինքը գնտունին և ամեն դյուրություն գտան իր։ Բետի ասեմ, որ նախ իր բոլոր դարողներով հանդեց, նաև սուրպ է, եթե մղտար սուրպ չլիներ, իդավես խոր հավանացյալ աստուծո վստահություն չունենար, այդ լյանքի բոլոր դժվարությունների մեջ չէր նշանակ, գուսալբեր չկեր ավել։ Մղիտարի համար հավատը շատ կարևոր էր, բայց աստրայինը դեզուն և նույնպես կարևոր էր։ Հիմա իր այդ բոլոր արդակին գործերու մեջ, այդ ժամանակ դրած է բավական կարևոր գործեր կրելու իր բարարանը այդ շրջանին լավագույն բարարանն է, որ լույս տեսած է։ Մեր գրողներն Լեոն այսօր համար լսե, այդ բարարանը միայն բավական էր, որ այդ տարը լոշվեր Մխիթարյան տար։ Բայց ուրիշ վերջը ավելի մեծ, ավելի գադարյալ բարարան եղավ, երեք վարտեպետներ, երից վարտեպետաց պրոզիմս կացում, երեք վարտեպետներ միասին այդպը և զանզան բաժիններով ավելի գադարյալ բարարան կազմեցին 1830 թվականներում, բավականուշ 80-90 տարի վերջը։ Բայց այդ բարարան մինչև այսօր իր նմանը չունի դեռ, այդ երեք վարտեպետներ այդ պրոզը մինչև այսօր իր նմանը չունի, որովհետև ամբողջ շրջանավարտության մեջ առնված է և բարին հետ միասին բավական խոսքեր, որ ավելի հստակ լա իմաստ։ Ուրեմն բացի բարերանին ուրիշ գործերն աշխարհապարի քերականություն, գրապարի քերականություն, Մատթեոս Ավիդարանի ընդարձակ մեկնություն, ուրիշ լարձան կրություներ, սեպական գործեր, նաև ուրիշ կերտեր, որ հրադարգած էին։ Ուրեմն այդ բոլոր գործերու մեջ այդ մշակութային, այդ քրական մեծ աշխատանքները իրապես հիանալի է։ Հետո ինքը նաև որպես աշակերտներ ուսուցիչ, որպես վարտեպետներ ղեկավար,
բացադրածը իր նպատակը ինչ է, ինչպես պիտի ունենանք, ինչ պետք է ունենալ մեր բարձրին, ինչ գործունեություն պետք է ունենալ։ Ուրեմն անոր համացան նաև վերջը այդ մասնաճյուղերը զարգացան։ Bir mahene do Mekonyan apayrı ındırmetsav Boru jamak hıntil neri gad An hasratsuz neri gad Te Korcunultyan veraper yal Te zirakin nurun veraper yal Yeva etmez Miya baltunu Yorgum asi baltunetsav Ayt pajanumu Şarit çey gad Verbalutya meç Ayl Միակ բաժանում է, որ օգտարարի ազի, որ դեպի երկու տարբեր մշակույթներում մեջ զարգացած է։ Բաժնորդները, գլխավորները եկրացին Տրիեստ քաղաք։ Տրիեստ քաղաք այդ ժամանակ ավստրիական գայսության մաս կգազմ էր և նշանավոր գայսուհին Մարիա Թերեզյան էր։ Մարիա Թերեզյան շատ հայասեր եղած է, թե արևելյան Եվրոպայի մեջ, Ռումանիայի շրջանին շատ օգտակար եղած է հայերուն, թե նաև որ մղտերներ շատ սիրո ընդունած է, 53 հոդվածներով հատուկ պրիվիլեգ տված է, արդոնակի տված է մղտերյաններում, որ կարողանան այնտեղ հաստատվել, ունենալ իրենց ելեղեցին, իրենց բանկը, և մանավանդ դպարանը, որ այդ ժամանակ բացառիկ իրավունք էր դպարան ունենալ։ Ուրեմն այդտեղ բաժանումը գրդամս էլ մոտավորապես դեսարդես բաժնված է, այսինքն 19 հոգի դուրս եկած են, 18 հոգի մնացած են այնտեղ, այսինքն բոլորս էլ դուրս եկա մնացած են, ասենք բոլորը Վենետիկ չէին ապրել, արդեն ուրիշ տեղեր ունեին, մանավանդ Բոլիս, հետո նաև Սերբիա, Ռումանիա, գայներ, բանը ջուղավոր ջուղեր գայներ, մստար ջուղեր գայ։ Իմ այդ դուրսի եղողները նստելով մերսի խնդիրները բադազնը, բամարդուսին մենք ելողներու հետենք, բամարդուսին մենք մնացողներու հետենք, այդպես 19 հոգի ուրեմ, դուրս եղան 18 հոգի մնացը։ Բայց ելողները նպատակ չունեին բաժնվել, մինչև վերջը սպասեցին, որ այդ ապահայրը գամ գրաժարին, գամ կաշվի, գամ գմերնի և հաջորդ ընդրուժամար գմիանան նորը։ Այս այդ ապահայրը 50 դարի բաշտունի վրա մանաց։ 50 դարի բաշտունի արդեն երբ ու դեղնան նոր սերունք եկավ, իրար չային ճաշտար, դեսան, որ այլևս միանալ գարլի չէ, ուրեմն իրեն կալ ապահայրը ընդեցին, ապահայր չունեին Տրիեստի մեջ, մեծավոր մտերած էին, արժամյա, բայց դեսան, որ միություն չէ գարելի, ապայրմը ընդրեցին և վերստական մեզ բաժանվեցան։ Տրիեստի մեջ շատ երկար չմնացին մեր վարտեվետները, որտև երբ ֆրանսական բանակը Տրիեստը գրավեց, իրենք միտական ծանր վիճակի մեջ էին, ժողովուրդ հարցրեցավ բանկի վրա, գողը դեց, վարտեվետներ վերընդեց և այլն, մի քանի վարտեվետ, որ այնտեղ էին, ստիպեցան փախչիլ, ոտքով ճամփա ելան դեպի Վիեննա, Տրիեստը դեպի Վիեննա, բայց գրանց քաղաքի մեջ և հանդիպեցան գայսրին, որ շատ սիրով ձերին ընդունեցավ և վերավ միասին Վիեննա։ Ուրեմն սկիզբը նկված Կապուչին վանք մգար 7-րդ թաղամասի մեջ, այդ վանքը գտան մերիններում, որ այնտեղ բնակին նկված վիճակներ, արդեն քայքայած շենք էր և այլն, բայց փախստականները ստիպած էին մնացին, հետո 1811-ին էր Վիեննա, որ հաստատվեցավ, 1837 թվականին այդ շենքը փողոցի երկայնքով ամբողջ քանդեցին և նոր սարքեցին, այդ շենքը մինչև այսօր մաքուր մնացած է, անշուշտ մի քանի անգամ նորոգվել էր։ Ես երկրադարնայի վեր արդեն անտես ապսուրդի հայակիտկան թերթի խմբակիրն եմ, այդ գործով դարին մեկ կամ երկու անգամ գերտամ Երևան, այնտեղ նտեմ ենք
atkifçe atkifçe var ve de Hazarın her insan utvarlanın stebetan mer hayd şad nişanavır da barane hayd ni de barane ilabes nav da barane stebetan parlen den de serdan zanır da dar gibi açıyor. Իսկ այցելություններ լինում են շատ հայերի եւ ոչ հայերի կողմից։ Բանկի այցելու։ Որեմ նախ այցելուներ դան որ մուզել այստեղ կար դիդան աշադան կեմա։ Մենք ծիրակներ ունենք որ միշտեղ չգա։ Մանավանդ մենք ունենք Վիենայի մեջ հայ թերթերու ամենաջող հավաքածուն ապոս աշարի։ Ոչ մի դեր, ոչ Երևան, ոչ Երուսաղեմ, ոչ մի դեր չգա այդ հավաքածուն։ Անորոմա շադեր մուկանաստեր եւ դասատներ որ քննաճար մտածեն եւ այլն մուկան դաշտ։ Ուրեմն իմ ասեմ որ մեր բանկի միաբանկի բանկությունը շատ նման է մեր ասկի բանկության։ Փախստարան իղացեն միշտ։ Ուրեմն բոլիսեն մետոն մետոնեն մենդիգեն տրիեստ տրիեստեն վիեննա։ որ ամեն անգամ թշվածում բանաձե որ արաբերություն դվածի մեզի միջազգ յուվայի գուս սերդի բարա ուղի դաշտ ամերիկա գաթը դեպագան օրեն դաշտ ժամանակ մեր բարտեվները շատ դա գաբերուն էին գեծական ընդանիքի մեր ապայներն մեջը գայսրի ընդանիքին հոստովանը հայերը Takuhin ya zavallıların kostuma ait. O zaman, hedo ait zaman yer Napolyon ne barda vetsav, yer Avustralyer ben değil kravetsin, mer apayır diye ne apayır sadzevor, subgazar mer miyabalkan himdatrin de bankne, ancak boyu ben betçene bete oktaraktardan. Burada ինքը ուղի դասական ընդանիքի հետ գաբուներ սածե որ ուրեմն մեր միապալտյան հիմնադրին կերզմանն այնտեղ այդ վարկը պետք է քնայվի ամենց եւ Նապոլեոնը տվել է ակադեմիայի կոչում չէ Նապոլեոնը այո թե ինչպես իրենք ասում են ջան չածե որպես ակադեմիա չգիտեմ ինչ է փաստը իրականությունը այս է Նապոլեոնը շատ դեղը բանկերը ծրած է, բանկերը ծրած է։ Բայց իմանալով որ այս Վենետիկի միապաղությունը արևելյան միապաղությունն է, որ արևելյան կենտրոնն է, որպես գիտական հաստատություն բահած է։ Նույնը եղած է նաև մեր բարակային Հիտլերի ժամանակ։ Հիտլերը շատ ավելի բանկեր քանդած է, բայց մեր բանկին խնայած է, մեր մարտեբիներին մեկը հայր բան ինգլիզյան Բերլին կացած է եւ այնտեղ ներդրած է մեր միաբանության վիճակը եւ որտեղ նաեւ գային գերմանացի հայակետներ որ նույնպես օտարարի ղանձեն ծածկ աշկար հայակետական գետրոմ մնե աշկա բադիմ գերեն միս վիանեմես քաղաքիմը անա մար խնայած է Kalıp imar projenevitian. İşte sporitara sader. İyi hokevor oku devirmi savurutyun askin hayat. Uremen nah garevore lezun. Lezun klapar lezun. Pazarın hacıvat. Askis bunagan asırtyan dar ve suladin nereni asırtan asırtyan dar. Şat hankar vardır. Zamanın dastan nayır. Lafçı sorvelo vayt. İn klaparı Չորդը դա քարտարած է։ Որեմ առաջին կողմը մեր այդ ճրաբարը մաքրելն է։ Եմ գիտար դեմ այդ օտյամ քերանցում պատրաստեց։ 25 ուրիշներ ավելի զարգացուցին թե Վենետիկ թե Վիեննա։ Եվ ոչ միայն ճրաբար, այլև աշխարհաբար մենք եւ գոմը աշխարհցան։ Ամենաշատ 1866-ին հայր Արսեն Այդենյանը Վիեննայի մեջ գրեց աշխարհաբար քերանցյան մասնակիցներն քերանցում եկեց մինչև այսօր հիմքն է այ լեզվիկ քերանցյան ուրեմն թե աշխարհության մեջ թե բադմության վերաբերյալ նախ ասի լեզուն
հրաբար դեզնը, նաև աշարաբար դեզնը մինդես։ Մխիտար արդեն ինչ աշարաբար դեզնով դուրած է։ Քրիստոնեական բամը դուրած է, դասակի պրոմզդիկ, աշարաբար դեզնը, մխիտարի ժանագարտ է։ Աշուտ այդ աշարաբար մեր աշարաբար չէ։ Միջև 1900-ից բը դեն շատ էր այդ մեր աշարաբար չէին խսել։ Մանավանդ 1850-ից սկսավ իրականին աշխարհաբարի զարգացում, մինչև տարում վերջը, նա գսել 1900-ից արդեն արեմդայերենը զարգացած վիճակի մեջ էր, դասական վիճակի մեջ էր։ Ուրեմն լեզվեն զատ բադմությունը, մեր աչքը իր բադմություն եթե չգիտեր, ինչ պիտի է իմանա։ Ուրեմն լեզվի բադմությանը մար, նույնիսկ շատ թիթեր կրված են, առաջ հիշեմ միայն կարևորները, հայր Շամչյանը, Շամչյանը երեք հսկահադորով ամբողջ հայոց բազմություն կրած է, ուրիշներ կրած են, իսկ Վիեննայի մեջ հայր Հոսիպ Կատերջյանը առաջին անգամ ելնելով մեր հայոց բազմությունը հյուսած է միջազգային բազմության հետ, և դեստեղ որ այդ ժամանակ թվարաններ բաներ անհարմարություններ ստեղծվին, և իր մեծ հայակետ եղած է խոր գիտնական, որպես բազմության գիտնական։ Ես անգամ Հայաստան իմ հանկարծյալ է շատ հայտնի բազմակետիմ հետ խոսեցա, ասի որ լուսարմանը, ասի որ մեր վարտավետները հայր Հրդովոս Դաշյանի մասին շատ խոսին, բայց ոչ հայր Հոսիպ Կատերջյանի մասին, որ անգի առաջ է, այս հիմնական գործընթաց է։ Սավ, ինչ կսես սավ, հայր Հոսիպ Կատերջյանը սավ աննման բանասեր է, աննման, և հիմնական շատ աշխատանք, հիմնական աշխատանք դարած է։ Բադմության մասին դեռ շատ ասելիք կա, վերջը ավելի վերջ, հայր Հակոբոս Դաշյան, հայր Ներսես Ալինյան, հայր Ռամազան Սլոսյան շատ մեծ բազմակետներ եղան։ Հևոն Դալիշյանն էլ չէ, շատ գործ է արել այդ։ Ուրեմն, այո, շատ գործ արած։ Հևոն Դալիշյանը նախավես Բանաստեղծյանը սկսավ, Բանաստեղծյանը, պետք է ասել, որ Բանաստեղծ է։ Վերջը իրեն հասկացրին, որ Բանաստեղծյունը այսօր հոգեկան, այսինքն ապրումներ են, բայց ժողովրդին հետ շատ կապ չունի, դու պետք է հայ բազմության վերաբերյալ բան գրես, անոր համար աշխարհության մասին գրես, և այնքան մանրամասն հակառակ, որ ինքը երբեք Հայաստան չէ եղած, Հայաստանի բզդիկ կետերը, բաները, ամեն ինչ մեջ արած, այնչափ գործ արած է, որ ուրիշները գարտան ժամանակ չեն ունենա գարտանում։ Քչերը նաև գիտեն, որ հանրահայտ ծովանկարիչ Իվան Այվազովսկու եղբայրը Գաբրիել Այվազովսկի նույնպես եղել է Մխիթարյան միաբանության անդամ։ Այո, այո։ Ինչ գործունեություն է ինքը ծավալ է հիմնականում։ Ինքը աշխարհապարի առաջին թերթերը ստացավ հրադարագել Բոլիս, առաջին աշխարհապար թերթը Բոլիս ինքը հրադարագել։ Ասեմ, որ երկար ժամանակ Վենետիկն էր ավելի աշխատողը, որտեղ Վիեննա Տրիեստը անգայուն վիճակ էր, Վիեննա որի գանը սկիզբը դեռ դժվար էր, նյութական պատճիկան, բայց վերջը արդեն 1830-ական թվականներում Վիեննան սկսավ շատ հարաճ էր տալ, նոր սերունդում որ եկավ, բարձր դրությունը սկսավ, և ավելի նյութական հնարավորություններ, և այդ ժամանակ Վիեննայի մեջ հրադարակված են հայերենով դասակերպեր քիմիայի, ֆիզիկայի մասին, որ շատ արժեքավոր է։ Վենետիկ նախասպասարանի քաղաքական գործերը սկսան Վենետիկ, բնական է Կրապարով, շատ դասական քաղաքականություն, զանազան լեզուներեն, իտալերեն, ֆրանսերեն, գերմաներեն, անգլերեն, լեզուներեն քաղաքականություններ լադեն, սկիզբը Վիեննա, Վենետիկ, հետո Վիեննայի սկսան, բայց Վիեննայի մեջ շատ քաղաքականություններ չեն եղած, ավելի Վենետիկ եղած է։ Այդ թարգմանները ուզեցին, որ հայ երիտասարդներու ճաշակը բացվի, միաժամանակ լեզուն լավ սորվին, և այդպես նմանելով
զարգացնել քաղաքանություն։ Հետո նաև որտեւ քաղաքություն չկար շատ, ուրեմն դպրոցական կուրս, թե Վենետիկ, թե Վիեննա, դպրոցական կուրս, մեր նախնիներու քաղաքացիները բաները ծրագիր մնացած էր մեծ մասը, ուրեմն մեծ դպրոցի ժողովի բաժանը, որ ժողովի գարտել է իր իտալիացիան կա, իր ազգային արժեքներուն իտալից կա։ Դպրոցներու աշխատանք, դպրոցներու մեջ հայսերուն գրտելու գործ, թե Վենետիկ, թե Վիեննա, երկնան ըրաձեն, շաղադում։ Մենք հայերուն, հայ ժողովրդին համար ենք, և երբ որ հայ ժողովրդը մեր երդի մտ լկե երտա, որ իշտ եմ ենք ալինց հետևինք, որդև առանց հայի այդ երդիր իչ մի դեղ, մենք հայու համար ենք։ Ասեմ նաև, որ մենք իրավունք չունինք Մխիթարապայր արդիլած, որ մենք օդար մարդ չընտունինք վարտել մեր միավանքներ մեջ, որտեղ ժամանակին Իտալիա եղած են հայ վարկեր, որ դեղացիններ առած են իբրև իրենց անտամ։ Հետո Հայաստանին գաբը խզված է, չեն իրած դեր, մնաց տացած են օդար վարկեր։ Անով մեզ արդիլած մենք իրավունք չունինք օդարը առնել, մենք դեպքի միայն հայա։ Ուրեմն 2000 թվականին 200 դարի բաժանում են վերջ, նորեն մենք միացանք։ Ժողովներ եղան, խորհրդակցության նորեն, և մտածելու որ միությունը ուժ է, միացանք։ Այնպեսզոր հիմա նորեն միությունը մեր աշխի մեջ շատ կարևոր է, դժվարտաբար չունենք այդ միությունը, օրինակ դա, որ միությունը կարևոր է, միությունը ուժ է, վերջնականապես այդպես մեկ միաբանություն եղավ նորեն։ Ուրեմն Նյուտենեն առաջ մենք ունեինք Վիեննայի բանկին մասնաճյուղերը, Բոլիս, Բեյրութ, Լոս Անջելես։ Երբ միացանք, ասինք որ հիմա Մխիթարապայրը հոն մեռածել, Ջեթրոնը հոն է, պետք է մեկ դեղը լա։ Եվ Վիեննայի բանկը որպես բացառիկ մենաստանը, նույնպես կենտրոն մնի, բայց երկու կենտրոն շատ է, ուրեմն ինչ որ Վիեննայի դպրոցներ ժամանակին, ուրեմն Բոլիսը, Բեյրութը և Լոս Անջելեսը դպրոցները, անոնք Վենետիկ դպրոցներ, այնպես որոշեցին։ Հետո նոր սերունդ պատրաստելու համար առաջ թե Վիեննայից, թե Վիեննայի մեջ ունենք, հիմա ասեցին երկու դերներում պատրաստելու դեր, ուժի խնայողություն է մեկ դեղ պատրաստվում նոր սերում։ Անոր համար որ մենք այստեղ երդացար աշերդներ չունենք, աշերդները Վենետիկ պատրաստվին, երբ որ օձվին անգելեց է գրնան Վիեննակար, գրնան ուժիստեղ երդալ և այդ, ինչպես որ որոշվում։ Հիմա մենք չորս մարտեվետ ենք միայն Վիեննա, ամի մեր իր գործեր ունի անշուշտ, ես 85 եմ արդեն, ամեն դասարտը 60 է։ Երկար տարիների կյանք բոլորին։ Սպասենք, որ Վենետիկ երիտասարդներ հասնին, որ վերջը նաև այստեղ կա։ Բայրը շատ հոգեկան դատկամներ ունեցած է, և մտածել է, որ ինչպես ազատիմ այս հոգեկան դարաբանքներից, դեռ ես շատ դժվար գործ մտածեցի, որ մորնամ այս ցավերը։ Իբրև շատ դժվար գործ, մտածել է հայրեն սովորել։ Բայց Վենետիկ երթալին վերջը, այնտեղ բոլորին փոխված է դրամատուրգությունը, շատ հանդաբարված է, և այնչափ լավ, այնչափ բավական հայրեն սովորված էր արդեն, որ Վարդավետի հետ միասին ակերեն հայրեն բառարան գշին։ 1816 թվականի գարնանը, հոգնած և խորապես հիասթափված իր անգլիական իրականությունից, Լորդ Բայրոնը որոշում է կայացնում լքել Անգլիան, այլևս երբևէ չվերադառնալու որոշմամբ։ Եվրոպական մի քանի քաղաքներում կանգ առելուց հետո, նույն թվականի դեկտեմբերին Ջորջ Բայրոնը ժամանում է Մխիթարյանների միաբանության Սուրբ Ղազար կղզի։ Նպատակը մեկն էր՝ սովորել հայոց լեզուն։ Այս բարդ հարցում նրան պիտի օգներ միաբանության անդամ, լեզվաբան ու թարգմանիչ հայր Հարություն Ավգերյանը, ով հայտնի էր նաև Պասկալ Ավգեր անունով, մարդ, ով տիրապետում էր 9 լեզուների,
Հենց նա էլ դառնում է Լորդ Բայրոնի հայրենի ուսուցիչը, ում հետ միասին նրանք 1817 թվականին կազմում և հրատարակում են անգլերեն հայերեն, այնուհետև 1819 թվականին հայերեն անգլերեն քերականական ձեռնարկները։ Բայրոնը նաև հավաքում է իր հայ գրերի վարժությունները, որոնք հետագայում տպագրվում են Լորդ Բայրոնի հայկական վարժություններն ու պոեզիան գրքում։ Իր ընկերներին ուղված նամակներում Բայրոնը կիսում է Մխիթարյան միաբանության մասին իր տպավորություններով։ Ահա մի քանի տող այդ նամակներից։ Միաբանության եղբայրների պարզությունը, հեզությունը, ճշմարիտ բարեպաշտությունը, աղաններն ու առաքինությունները կարող են աշխարհիկ մարդուն ներշնչել այն համոզմունքը, որ նույնիսկ այս կյանքում կամ եկ այլ, ավելի լավ աշխարհ։